Ας πάνε άλλα πετουτσάν. Watch up it. Νίκον. Πασινάν. Ժորժան, ես նախ ուզում եմ ներողություն խնդրել մի փոքր ուշացման համար, որովհետև այսօր ճիշտն ասած շատ խիտ աշխատանքային գրաֆիկ եմ ունեցել և անկեղծ ասած ոչ բոլոր մանրամասներին եմ տիրապետում այսօր տեղի ունեցած իրադարձությունների, գիտեմ, և այդ առումով նույնիսկ հնարավորություն չեմ ունեցել նախապատրաստվել հենց այս ելույթին և հնարավոր է, որ ելույթս մի քիչ ցակուցրիվ լինի, որովհետև շատ բան ունեմ ասելու։ Նախ ողջունում եմ բոլորիդ։ Հույս ունեմ, իմ քայլը դաշինքի թիմը արդեն ներկայացրել է քաղաքային կյանքի կազմակերպմանը վերաբերվող մեր պատկերացումը և եկեք իսկապես ընտրություններում քայլը դաշինքի ցուցակում ներգրավված մարդկանց հայկ մարությանի գլխավորությամբ իսկապես ողջունենք։ Հիմա այսօրվա թոպ թեմայի մասին։ Գաղտնալսվել են Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենը և հատուկ քնչական ծառայության պետը։ Եվ ես ուզում եմ ասել միանշանակ և աներկվա, որ սա դավադրություն է, սա հանցագործություն է Հայաստանի պետականության նկատմամբ։ Եվ ես հանձնարարել եմ ազգային անվտանգության ծառայությանը, ոստիկանությանը ամենակարճ ժամանակահատվածում հայտնաբերել դավադրությունը կազմակերպվածներին և նրանց ենթարկել ամենախիստ պատասխանատվության։ Ես հայկական ժամանակ օրաթերթի գլխավոր խմբագիր էի, թերթում հրապարակել, որոշ օլիգարխի պետական բարձրաստիճան պաշտոնյաների հետ կապ ունեցող մարդիկ ժողովրդիս թալանված միջոցներով ձերք են բերել գաղտնալսման սարքեր և ըստ էության պետության հատուկ ծառայություններին զուգահեռ ստեղծել են հատուկ ծառայություններ պետության մեջ։ Եվ ես այսօր ասում եմ պատասխանատու այդ բոլոր չակերտավոր հատուկ ծառայությունները, ապորինի զինված խմբավորումները, սապրագլուխների և ախրանանների տեսքով, ուրեմ են հատուկ ծառայությունները, չ
չակերտավոր հանդաբերվելու են և ոչնչացվելու են։ Բոլոր ապորինի զինված խմբավորումները զինաթափվելու են և ես այստեղից ազգային անվտանգության ծառայությանը, ոստիկանությանը հրահանգում եմ այս պահից իրականացնել ռեյդեր օլիգարխների, բարձրաստիճան պաշտոնյաների, այսպես կոչված թիկնազորներին, պարգեցնել ասվածներին և զինաթափել բոլորին։ Հայաստանի Հանրապետությունում
մի 15-20 քարը տրակի 150 հոգի կա, որ դուրս է այդ մթնոլորտից, եւ նրանց տեղը չգինեմ, լավ կարող է 300 հոգեր, բայց լավ 500-ի չեն հասնում։ Մնացած մասով հայ հարությունը եւ հայ ժողովուրդը միասնական է, քան երբեւե հայ ժողովուրդը ժպտում է, հայ ժողովուրդը ժպտում է եւ հայ ժողովրդի եւ հայ ժողովուրդը շարունակելու է ժպտալու հաղթել, հայ ժողովրդի դեմ խաղ չկա, Հայաստանի քաղաքացու դեմ խաղ չկա, Հայաստանի հանրապետությունում սպիտակները հաղթել են եւ սերերի պատությունը անշրջելի է, Հայաստանի հանրապետությունում սերերը ջանջախված են եւ նրանք այլևս ոտքի չեն կանգնելու, ոտքի չեն կանգնելու, ոտքի չեն կանգնելու։ Հիմա ըստ էության ինչի համար է այս ամեն ինչը ժողովուրդ։ Գիտեք ինչ, եկեք ես իհարկե բոլոր մանրամասներին կանդրադառնամ, չեք շտապում, չէ՞։ Ես էլ չեմ շտապում, բոլոր մանրամասներին կանդրադառնամ, բայց մի հատ ընդհանուր մի բան եմ ուզում ասեմ։ Ենթադրենք բոլոր ներկաների հեռախոսները գաղտնալսվել են, ենթադրենք։ Դուք ձեր ամենօրյա խոսակցության մեջ անխուսափելիորեն ասում եք նախադասություններ, բառեր, ջղայնացած պահին ինչ-որ բան, լավ տրամադրության պահին նույնիսկ ինչ-որ բան, նույնիսկ ընկերների, մերձավորների մասին կարող է պատահել այդպիսի բան, սա նախ արձանագրենք, եւ այնպես որ պատկերացրեք, որ մարդիկ են հայտնվել, որոնք հավակնում են, որ մեր բոլորի խոսակցությունները կարող են ձայնագրել եւ տեղադրել YouTube-ում։ Հեսա մենք ձեզ մեջ YouTube-ում տեղադրենք, որ ինչ կարողanak YouTube-ից դուրս գաք ընդհանրապես։ Ինչի համար է ամեն ինչը արվում։ Ժորդ, հիշում եք իմ ասուլիսը։ Երբ որ ես ասացի, որ վախենամ, ես չկարողանամ կոմպրոմիսների գնալ կոռուպցիայի հետ, ապօրինության հետ, եվ հիմա այս իրավիճակն է, որովհետև վերջին 4 ամսում ինչա տեղի ունենալու։ Հա դե լավ, բան ա եղել ա հեղապ, դե մի բան անենք, մի բան լինի, այսքան փող ունենք, այսքան բիզնես ունենք, այսքան հնարավորություններ ունենք, YouTube-ի կանալներ ունենք, հեռուստատեսություններ ունենք, թերթեր ունենք, իսկ դու քո հաշվին ասենք մի $1000 ունես ընդամենը, դու ոնց ես մտածում, որ մեր դեմ կարող ես ինչ-որ բան անել։ Ես իրանց իհարկե անմիջական չես խոսակցությունը, հանկարծ չմտածեք, թե սրանք կոնտեքստ են, թերթերով, տենց հարցազրույցներով եւ այլն, խաբարներով, դեմքի արտահայտություններով, բայց ես ուզում եմ ասել, որ ձեր դեմ ես չեմ պայքարում, մենք ընդհանրապես ձեր դեմ չենք պայքարում, մենք պայքարում ենք հանուն ճշմարտության եւ օրինականության, եւ այդ պայքարի տերը ջերը ժողովուրդն է, Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Հայդե, իդե, ասեմ, որ ես ընթացքում ես վերջին 4 ամսվա ընթացքում տասնյակ հրապարակումներ, հազարավոր մեկնաբանություններ, դիմումներ, կոչեր, պահանջներ, որ ինձ են ասում, որ իմ անվտանգությունը պահպանեմ,
պահպանեն եւ այլ իհարկե պետական պահպանության ծառայությունը իմ անվտանգությունը պահպանում է եւ արժի նրանց շնորհակալություն հայտնել իրեն ծառայության համար բայց ասեմ հետեւյալը ժողովուրդ ջան տեսեք այդ ձեր ասած պոտենցիալ մարդասպանները իրան գիտեք իմ կարծիքով լավ են հասկանում որպես վարչապետ ըստ էության հակակոռուպցիոն քաղաքական պայքարը ղեկավարում եմ ձեր անունից եւ ձեր մանդատով բայց պատկերացնում եք եթե ինչ տեղի կունենա նրանց հետ եթե ինձ հետ ինչ որ բան տեղի ունենա մի րոպե չէ ես նկարագրեմ ինչ կլինի այդ բազմաթիվ ընտանիքներ եւ նրանց անդամներ այդ ձերանշած բազմաթիվ մարդկանց Ուղակի մարդիկ տնից կհանեն փողոցներում սամասուդիկը ենթարկեն։ Եվ նրանք դա չեն կարող չհասկանալ, որ ճիշտ է, ես ապահովում եմ իրենց դեպի բանդ գնալու ճանապարհը քաղաքական։ Բայց մյուս կողմից էլ ես իրենց անվտանգության միակ երաշխավորն եմ, որովհետև եթե ինձ բան պատահի, իրանց հետ շատ ավելի վատ բաներ կպատահի ժողովրդի կատարմամբ։ Դուք չմտածեք, թե ուժեղ թիկնազորի պատճառով միայն ուժեղ թիկնազորի շնորհիվ է, որ ես այսօր ձեր առաջ կանգնած եմ։ Ցանկացած թիկնազորը կարելի է հաղթահարել, ցանկացած։ Աշխարհում չկա, այս երկրում Ամերիկայի միացյալ նահանգներին նախագահին սպանել, ի վերջո։ Ես նկատի ունեմ անվտանգության իրականում, իմ անվտանգության Երաշխավորը դուք եք, ժողովուրդը։ Եվ ես էլ իհարկե ձեր անվտանգության երաշխավորն եմ։ Սա ուզում եմ ասեմ, որովհետև կռահում եմ, որ այս նոր իրադարձությունից հետո էլի ասելու են անվտանգությունը, վայ զգուշ եղի քեզ չխփեն, ես չանեն, չթունավորեն, չգինեմ, չկտրտեն, ավտոյի տակ չկցեն, եւ այլն։ Ժողովուրդ ջան, դուք եք այդ պայմանը ապահովում այս մթնոլորտով։ Այս մթնոլորտով եւ ես շնորհակալ եմ։ Դրա համար ուրախ եմ, որ ծառայում եմ ձեզ։ Հիմա ինչ է տեղի ունեցել։ Զրուցել են հատուկ քնչական ծառայության պետը, որը նախաքննության մարմին է, եւ ազգային անվտանգության ծառայության տնօրենը, որը հատուկ քնչական ծառայությունում հարուցված քրեական գործերի օպերատիվ հանձնարարություններ կատարողն է։ Նաեւ կարող է ոստիկանությունը լինել, այսինքն մենք ունենք քնչական մարմիններ եւ ունենք օպերատիվ մարմիններ։ Քնչական մարմինը գործակնում եւ օպերատիվ մարմին տալիս է օպերատիվ հանձնարարություն, որ ասում է ես ունեմ այսպիսի տեղեկություն։ Ճշտի քո կանալներով այդ քո ծառայության միջոցով ինչքանով է տեղեկությունը ճիշտ։ Այնպես որ այն հարցի կապակցությամբ թե ինչու են հատուկ քնչական ծառայության պետը եւ ԱԱՑ տնօրենը շփվում իրար հետ։ Դա մշտական աշխատանք է։ Այս օպերատիվ եւ քնչական ծառայությունների ղեկավարները իրար հետ ամենաշատ շփվող մարդիկ են աշխարհի բոլոր երկրներում։ Հիմա արդյոք ես երբևէ խոսել եմ որևէ մեկի կալանավորելու կամ ձերբակալելու վերաբերյալ։ Միրոպե, այո։ Այո, ես խոսել եմ եւ երբ որ նշանակել եմ, ոչ թե նշանակել եմ, այո, նշանակել եմ ազգային անվտանգության ծառայության տնօրեն եւ երբ որ առաջադրել եմ հատուկ քնչական ծառայության պետի տեղնացու եւ քնչական կոմիտեի նախագահի տեղնացու, ես ասել եմ նրանց հետեւյալը, որ դուք խոստանում եք, որ կաշխատեք ամբողջ ծավալով, ամբողջ թափով
հաստանում օրինականություն հաստատելու, կոռուպցիան հաղթահարելու, թալանվածը ետ բերելու, մարտի 1-ի եւ մյուս հանցագործությունները բացահայտելու ուղղությամբ, եւ ես ձեզ խոստանում եմ, որ դուք որևէ քաղաքական խոչընդոտ չեք ունենա որևէ մեկին ձերբակալելու, կալանավորելու առիթով։ Ես պահանջում եմ միայն մի բան, որ քրեական գործերի քննությունները չպետք է քաղաքականացվեն, պետք է հիմնված լինեն օրենքի վրա, օրինականության վրա եւ ապացույցների վրա։ Եթե դուք ունեք ապացույց եւ ձեր քնչական մարմնի գործի նախաքննության շահերից է որևէ մեկին կալանավորելը կամ ձերբակալելը, եթե նույնիսկ այդ մեկը իմ ընտանիքի անդամ է, ուրեմն դուք պարտավոր եք նրան կալանավորել եւ ձերբակալել։ Դրանից հետո եղել են դեպքեր, երբ որ այս ընդհանուր խոսակցունից հետո ասվել է, որ այ այս ինչ մարդու հետ կապված, մենք ունենք այսպիսի ապացույցներ, հիմա որ այն ժամանակ ասում էին, որ կալանավորենք, իսկականից էիր ասում, լուրջ էիր ասում, կալանավորենք, թե կարող այն ժամանակ տենց տակտակ էիր չէր ջոգում, հլե ինչի մասին ես խոսում։ Եվ ես բոլոր դեպքերում ասել եմ, եթե դուք ունեք հիմք եւ որպես օբյեկտիվ քննիչ համարում եք, որ որևէ մեկին պետք է կալանավորել, այո, կալանավորեք։ Եվ այո, Հայաստանի Հանրապետություն ձերբակալեք։ Հայաստանի Հանրապետությունում, երբ որ վարչապետին ենթակա մարմինը իրականացնում է ձերբակալություն, որը կարող է քաղաքական եւ հանրային հնչեղություն ունենալ, որի վերջո քաղաքական պատասխանատվությունը իմ վրա է, ես պետք է կրեմ այդ քաղաքական պատասխանատվությունը, որովհետեւ դա տրամաբանական է եւ օրինական է։ Ես ոչ Ռոբերտ Քոչարյանն եմ, ոչ Սերժ Սարգսյանը, որ գնամ քննիչների թիկունքում եւ ոստիկանների թիկունքում թաքնվեմ եւ այո ասում եմ, մինչեւ այժմ Հայաստանում տեղի ունեցած քաղաքական հնչեղություն ունեցող հանրային հնչեղություն բակալությունների պատասխանատվությունը վերցնում եմ իմ վրա։ Այո, ես եմ դրած քաղաքական մանդատը դուք եք ինձ տվել, հաստատ եք, որ դուք ինձ այդպիսի մանդատ տվել եք։ Ուրեմն, ինչ ատեղի ունեցել 2008 թվականի մարտի 1-ի, 2008 թվականի մարտի 1-ի, փետրվարի 23-ին Ռոբերտ Քոչարյանը հայտարարել է, որ ես այսօրվանից ժամը 12:00-ից երկրում հայտարարում եմ արտակարգ դրություն։ Արտակարգ դրությունը ոչ թե 2008 թվականի մարտի լույս 2-ի գիշերն է հայտարարվել, այդ պաշտոնական մասն ա եղել, դա հայտարարվել է 2008 թվականի փետրվարի 23-ին եւ դա ապացուցված է, դրա համար կան անհրաժեշտ փաստեր եւ Ռոբերտ Քոչարյանը հայ-ադրբեջանական սահմանից զորքերը հանել է բերելու սեփական ժողովրդին օկուպացնելու եւ դա ապացուցված է։ Ու այդ ընթացքում մեր երեխեքին խրամատներում փոխով պետք է մնային 14 օր, մնացել են շատ ավելի երկար, եվ մեր սահմանը եղել է անպաշտպան,
Երևի Ալիևի հետ պայմանավորվել էր, որ թող մեր ժողովրդին կոտորեմ, դու մեր վրա հանգին վրա հանկարծ չարձակվես. Բահակարակ դեպքում, որ ուղեղով մարդը զորքը սահմանից կհանի կբերի մայրաքաղաքի կենտրոն. Ով է նա, եթե ոչ քրեական հանցագործ? Ով է նա, եթե ոչ հայրենիքի դավաճան? Շարքային Տիգրան Աբգարյանը գեներալների աչքի առաջ գնդակը արվել է Լեոյի փողոցում. Բանակին հրամայվել է կրակել շենքերի պատուհանների վրա. Բանակից հագուստ է տարվել և բաժանվել օլիգարխների, թեկնապահներին կառավարության շենքում. Բաժանվել է նաև ավտոմատներ և հրահանգվել է. Մեր օպերատիվ տեղեկություններով մարտի 1-ի առավոտյան հենց հրահանգը եղել է ջարդու փշուրանել ժողովրդին այդ փաստաթղթերը, որ հետո ցույց են տրվել, հետագայում են սարքվել, և դրա մասին մենք ունենք շատ կոնկրետ օպերատիվ տեղեկություններ. Բարձրաստիճան պաշտոնյաները ավելի բարձրաստիճան պաշտոնյաների հրահանգներով ստել են փաստաավակ խմբին, ստացել են զինվորականները հրահանգներ գնալ փաստաավակ խումբ և խաբել փաստաավակ խմբին, սուտ ասել. Եվ Ռոբերտ Քոչարյանը, հա, կարծեմ այսօր ասել են, բանակից նայոմնիկներ են հավաքել իրենց համար, այսինքն զինվորները կանգնած, ոչ թե պետությունից են աշխատավան ստացել, այլ իրենց թիկնազորներից, իրենց, այսինքն բանակը սարքել են իրենց անձնական նայոմնիկներ. Ռոբերտ Քոչարյանը և Սերժ Սարգսյանը պատասխանատու են Հայաստանում իշխանության բռնազավթման համար, և նրանք պետք է կանգնեն դատարանի առաջ, և նրանք պետք է կանգնեն դատարանի առաջ. Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը պատասխանատու են Հայաստանի թարանի համար, և նրանք պետք է կանգնեն դատարանի առաջ. Ռոբերտ Քոչարյանը ասում է, չէ բա հարցնելու են ուրա Սաշիկի 30 այդ բանը, 50%-ը, ասում է Սերժ Սարգսյանի եղբայր Սաշիկ Սարգսյանը հայաստանյան մենակ մի բանկում ունի 30 միլիոն դոլար, և այդ բոլոր փողերը դրված են կարանքի տակ, և այդ բոլոր փողերը կոնգրես հյուրանոցը ծույս տվեք ինչ փողերով։ Չփորձեք մեզ շանտաժի ենթարկել, ես ասում եմ, այսօր պայման եմ դնում ձեր առաջ, օր առաջ հավաքեք ձեր բոլոր գողացած փողերը և կամավոր վերադարձրեք ժողովրդին, կամավոր! Այն ժամանակ
մենք կքննարկենք ժողովրդին հանրապետության հրապարակում, ձեզ ներենք թե չներենք։ Եթե չարեցիք, դուք մեծ խնդիր ունեք, դուք մեզ ձեզ ոչ մեկ չի օգնի, ոչ մեկ։ Աշխարհում չկա ոչ մի ուժ, որ ձեզ օգնի։ Չհամարձակվեք սեփական ժողովրդին պատերազմ հայտարարել, որովհետև այդ պատերազմում դուք կջախջախվեք, անիր բայորեն, անիր բայորեն։ Ես պահանջում եմ, որ Սաշիկ Սարգսյանը հրապարակային պարտավորվի, որ մի շաբաթվա ընթացքում այդ 30 միլիոն դոլարը հանելու է և վերադասնելու է կամավոր պետական բյուջե։ Եվ է մնացածը նույնպես։ Ես գիտեմ, որ ես ամեն ինչը հայտարելու են, ասելու են դիկտատուրայա, չգիտեմ ինչա, ոչի բաներ չի, սա հետևյալն է, մենք ձեզ թույլ չենք տա ժողովրդին ձեր առնել, մենք ձեզ թույլ չենք տա, ով ուզում եք եղեք, Ռոբերտ Քոչարյան, Սև Սարգսյան, Հովիկ Աբրահամյան, Գագիկ Խաչատրյան, ով ուզում եք եղեք, մեզ համար տարբերություն չկա, և չմտածեք, թե ինչ-որ սպառնալիքներով բանով մեր դիմացը կանգնեք, ժողովուրդ հիշում եք, այն օրը, դա որ օրն էր, Ֆրանսիայի հրապարակում, որ ես ձեզ ասեցի, ես պարտավորվել եմ, կյանքս չեմ խնայի հանում ձեր հաղթանակի, Գետինը, մի րոպե, Գետինը մտնի այն մարդը իմ համար եմ ասում, ով մի վայրկյան կմտածի իր ընտանիքի անվտանգության մասին, գնալու ենք միջև վերջ, և բոլոր գոհացվածը վերադարձնելու ենք ժողովրդին։ Բայց ոնց որ թե ամեն ինչ ասեցի, հա, ես կան շուտ, ինձ թվում է, թե մի երեք ժամ կտևի, չնայած բանը, ուր է թմբուկը, թմբուկ արի ստեղ միատ, թմբուկ ուր ես, արի միատ թմբուկ, թմբուկը հարավել ճիշտ կներես, ովա, և այդ նույն հեղափոխական Սաքոն, արի Սաքոն, արի, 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 Սակոջը, թմբուկով, հա, եղբայր, արի, արի, արի վերև, Վերցրու, մի այդ բացատրի էդ ոնց էինք անում, հիշեցրու։ Այդ դուխը, այդ դուխը, այս որ արել ենք, ես էլ եմ ուզում դրանից։
Ժողովուրդ հասակ քո ես։ Ժողովուրդ ինձ լսեք, հենց վերջացնեմ դու խոսք ընդամենը։ Մեկը ով միկրոֆոնը կպահի որ։ Չէ, իրանք գորան կհասնի։ Հա, գնա, օքեյ։ Պետի սովորեմ, տենց ավարչապետի կաբինետը, կտրվում ենք ժողովրդից, Սաքո ջան, կտրվում ենք, չենք, հետ ենք մնում կյանքից, բա գիտես հեշտա։ Ժողովուրդ, ճիշտ ասած ես պլանավորում էի, որ ասենք մի քանի օրերի և մասնավորապես այդ գաղտնալսման օրվա իրադարձությունների մասին պատմեմ մանրամասն, թե ոնց, ինչ եւ այլն եւ այլն, բայց ես պայն մտածում եմ, որ այն ելույթիս առաջին մասը հետ ինչ-որ օրգանական կապի մեջ չի մտնում, այդ մի օր առանձին կպատմեմ, ամենակարևոր բանը հետևյալն է, որ ինչ-որ ասվելա հետևյալը, հա, դատարանի հետ կապված, այսինքն եթե մենք դատարանի վրա ազդելու լծակ ունենք, այսինքն լծակ պարզավոր ունենք, գործադրում ենք այդ լծակը կոնկրետ։ Հիմա ընդհակառակը մեր ժողովուրդը տեսնում է, մենք Սև Սարգսյանի եղբոր օրթուն երեք թե երեք չէ առաջի օրը գրավով ազատել են, ամեն անգամ հարուներով նամակա գալիս, թե ես ինչ եք անում, խաղեր եք խաղում ժողովրդի գլխին, բռնում եք, բաց եք թողում, էլի տակից գնացել եք, ես ինչեր եք պայմանավորվում, Եվ գիտեք, այդ իսկականից ներկաների մեջ չգիտեմ, երևի տենց նամակ դրած մարդիկ իսկապես, հա, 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 գրելա, կամ որ ասենք ենթադրենք Սև Սարգսյանի թիկնազորի պետը, 2 միլիարդով ազատվեց, գրավով ազատվեց, եւ այլը, եւ այլը, բայց այդ լծակները ունենք, ասենք որևէ մեկը կասկածում, հա, ինչի Հայաստանում դատավոր կա, որ կարա իմ ասածին ասի, չէ՞, ետով այդ դատավոր, ուզում եմ տենամ, բայց ես ինձ թույլ չեմ տա, բայց եթե ես ասող եմ Ռոբերտ Քոչյանի մի ազատության մեջ ինչ գործ ունի ժողովուրդ, ինչ գործ ունի նա ազատության մեջ, կամ այո Սաշիկ Սարգսյանի տղեն ինչ գործ ունի ազատության մեջ, եթե դատավորը, ես դատավորին պետք է ասեմ կամ ասում եմ ինքը ինչ անի, անել, այսինքն ինչ, էշը կերել ենք, պոչի վրա խռովել ենք, հա, ասում ենք, մեկ էլ չենք ասում, եվ ասեմ, ժողովուրդը, այդ շատերն էլ կան, չեմ մտածում, հավատում եմ, որ մենք ինչ-որ գործարքների մեջ չենք մտնում, նրանք էլ ասում են, ոնց, ձեռը խփեք սեղանին, ասեք, սա պտի նստի, ես դեմ եմ այդ մոտեցման, անկեղծ եմ ասում, ես չեմ ուզում, որ իսկականից մենք այս հեղափոխության բովանդակությունը նենգափոխենք և ծածրացնենք։ Եվ նա այս մտահոգությունների համատեքստում էր, որ խոսում էի անցումային արդարադատության մասի։ Եվ անցումային արդարադատություն բառից շատերը շատ վախեցել են, նեղվել են, դա քաղաքակիրթ բանա, ինստիտուտներ են, որոնք գործում են սահմանադրության շրջանակներում օրենքով նախատեսված ձևով, այսինքն օրենքներ են ընդունվում եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ այս առումով ես ուզում եմ ասել, որ սկզբունքային մոտեցումա լինելու։ Ես ձեզ ուզում եմ մի բան ասել, որ Հայաստանում քնչական մարմինները այս պայտրությամբ իմ տպավորությամբ եւ գնահատականով շատ արդյունավետ են աշխատում։ Եվ ի դեպ, դուք գիտեք, որ գործադիրը պետի նախաքննության ընթացքի եւ այլնի վրա ազդեցություն պետքա չունենա եւ այլը, բայց օրինակ քրական գործերի շրջանակներում լինում են հարցեր, որոնք արդյունքում դառնում են միջպետական հարց, ասենք օրինակ, երբ որ ոստիկանությունը հարուցում է քրական գործ ֆրանսիական Վիոլա ջուր ընկերության գործունեության կապակցությամբ,
դա անխուսափելիորեն դառնում է միջպետական հարց։ Երբ որ դիվանագիտական ազդակներ ենք ստանում, որ բարեկամ երկիրը կամ միջազգային գործընկերը անհանգստացած է, երկրի վարչապետը մի գործողություն ունի անելու, ինքը պետք է հետաքրքրվի, թե այս ինչ գործ է, ինչի են հարուցել, ինչքանով է հիմնավորված, որպեսզի միջազգային պարտներներին տեղեկատվություն տա։ Նույնը, երբ որ հարկային տեղեկատվությունը քրեական գործահարություն հարավկովկասյան երկաթուղիներ ընկերության դեմ, եւ դա որոշակի մտահոգություն է առաջացնում բարեկամ երկրների շրջանում, ես բնականաբար պետք է հրավիրեմ քնչական մարմնի ներկայացուցչին եւ ասեմ, որ սենց հարց է, միջպետական հարց է, ասեք ինչքանով է հիմնավոր, ինչքանով եք դուք պարտավորվում համոզված, որ կապացուցեք ինչ որ դրվագներ, ասում են համոզված ենք, ասում եմ շատ լավ, ինչ ծավալի հանցագործության մասին է խոսքը, որ դուք պարտավորվում կպարտավորվեք ապացուցել, համոզված եք, որ կապացուցենք, ասում են այսքան։ Նկատի ունեմ քնչական մարմինները իշխանության օղակ են, նրանց գործունեությունը ուզած չուզած հազար ձևով խաչվում է գործադիր իշխանության հետ։ Այստեղ հարցը է դա, մենք արդյոք ապօրինի եւ քաղաքական ազդեցություն ենք ունենում նախաքննության ընթացքի վրա, ես բացառում եմ այդպիսի բան։ Արդյոք մենք միջավտություն ենք ունենում դատարանների աշխատանքին, ես բացառում եմ այդպիսի բան։ Բայց այո, մենք ունենում ենք դեպքեր, ես ուղի եթերներում եմ ասել, որ դատավորները միջև հիմա խաբար են ղրգում, ասում են վայ ինչ անենք, վայ ինչ անենք։ Եվ մեր իմ պատասխանը լինում է տվյալ իրավիճակին մաքսիմալ չեզոք պատասխան։ Այս է ամբողջ իրավիճակը։ Եվ հետևաբար, եթե պետք է որևէ մեկին քրեական, այսինքն տենք չի, իսկ ով չգիտի, որ այս քրեական գործերի ողջ քաղաքական պատասխանատվությունը այո կոնկրետ ինձ վրա է, եթե ինձ վրա չի, բայց ինձնից առաջ ինչ հետ նույն քրեական գործերը չէին հարուցվում, ինչի էին կոծկվում, բոլորս գիտենք, չէ՞, որ առանց քաղաքական պայմանների չեն կարող այդ գործերը բացահայտվել։ 10 տարի արծվել է, միջև իշխանապողություն չլինի, մարտի 1-ի գործը չի բացահայտվելու։ Հիմա իշխանապողություն ա եղել, մարտի 1-ի գործը բացահայտվում ա, չի կարող չբացահայտվել, ուրիշ տարբերակ չկա, ուրիշ տարբերակ չկա, ժողովուրդ ջան։ Եվ երբ որ ինձ ասում են, բայց ճիշտ է, որ ձեր իշխանության օրոք նախորդ իշխանությունները դատվեն, նույնիսկ օրինակ են բերում, ասում են, այդ չէ, որ աստվածաշնչում գրված է, որ մի դատիր, որ չդատվես, ես նման դեպքերում ասում եմ, չէ, տեն չի գրած աստվածաշնչում, գրված է մի դատիր, որ չդատվես, որովհետև ինչ դատով որ դատես, նույն դատով էլ դատվելու ես։ Ես պատրաստ եմ ձեզնից յուրաքանչյուրի առաջ ասում եմ, ինձ կդատեք նույն դատով, ես համաձայն եմ, եթե ես ներգրավեմ կոռուպցիայի մեջ հանրապետության հրապարակում, ինձ կախաղան կհանեք, սա իմ պահանջն է ձեզնից։ Ասածը ոնց որ թեական չի, ժողովուրդ ջան, ինչ որ տեն ճանապարհի մտածում է, ես ասեմ, են անսեմ, են չմոռանամ, են հիշեմ, իհարկե ինչ որ բաներ հաստատ մոռացա, ոչինչ, որ հիշեմ, հեռախոսս մոտը սաղ, կմտնեմ ուղիղ եթեր և ձեզ կպատմեմ այս պահին, բայց այնուամենայնիվ չմոռանանք, թե ինչի համար ենք հավաքվել, ինչպես Սերժ Սարգսյանի տատը միշտ խորհուրդ էր տալիս, չմոռանալ, թե ինչի համար ենք հավաքվել։ Հավաքվել ենք Երևանի քաղաքապետի ընտրությունների առիթով։ Եվ Հայկ Մարությանին ասում էին, «Ադե քաղաքական փորձ չունի բան, տենց նախադասություններ ասելիս երկար բարակ
Պասը չի չապում մեկ կտրում, բայց այդ պաստորին դու մի բան գիտեիր, դու մի բան գիտեիր. Եվ այո, Երևանի քաղաքապետի այս ընտրությունները սևի և սպիտակի ընտրություններ են։ Երևանի քաղաքապետի ընտրություն և հակահեղափոխության ընտրություններ են։ Որովհետև Պլատոնն իմ ընկերն է ասում, բայց ճշմարտությունն ավելի թանկ է։ Բազմաթիվ ուժեր, որոնք ներկայանում են այսօր որպես հեղափոխության դաշնակից, իմ դաշնակից, նույնիսկ իմ ընկեր, նույնիսկ ինձ աջակից, նույնիսկ ինձ իբրանունը կոալիցիա են դնում, այո, նրանք խաղեր են տվել և խաղեր են տալիս հակահեղափոխության հետ։ Եվ ես ձեզ հորդորում եմ, կոչ եմ անում, ոչ մի ձայն չտալ հակահեղափոխությանը, ոչ մի ձայն։ Մեզ ասած ընտրություններում ուղղակի հաղթանակ չէ, որ անհրաժեշտ է, մեր այս ընտրություններում անհրաժեշտ է անվերապահ, կատարյալ, անքննելի մեծամասնությամբ հաղթանակ, մեզ այս ընտրություններում անհրաժեշտ է հակահեղափոխության անվերապահ կապիտուլյացիա։ Եվ այդ կապիտուլյացիայի համար ընդամենը մի բան է ձեզ հարկավոր։ Սեպտեմբերի 23-ին հակահեղափոխության կապիտուլյացիայի համար գնալ ընտրական տեղամասեր և քվեարկել համար 7-ի օգտին, Հայկ Մարությանի օգտին, իմ քայլը դաշինքի օգտին, հեղափոխության օգտին։ Մենք երբեք չենք կարչելու իշխանությունից, դուք կորոշեք, որ Հայկ Մարությանը լինի քաղաքապետ, Հայկ Մարությանը կլինի քաղաքապետ, որ պահին կորոշեք, որ Հայկ Մարությանը չի լինի քաղաքապետ, Հայկ Մարությանը 15 րոպե հետո չի լինի քաղաքապետ։ Դուք որոշել եք, որ ես լինեմ Հայաստանի վարչապետ և ես եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Որ պահին կորոշեք, որ ես այլևս չպետք է լինեմ Հայաստանի Հանրապետության վարչապետ, 15 րոպե հետո ես չեմ լինի Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Որովհետև Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը չի պատկանում իմ քայլը դաշինքին, չի պատկանում քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, չի պատկանում Հայկ Մարությանին, չի պատկանում Նիկոլ Բաշինյանին, Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ձեզ, Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, Հայաստանի ժողովրդին։ Եթե նույնիսկ ժողովուրդ, մենք բոլորս, այս արտակում կանգնածները, բոլորս կառավարության անդամներս սխալական ենք, մենք բոլորս սխալական ենք, մենք կարող ենք սխալվել, և մենք սխալվում ենք, մենք սխալվում ենք, մենք մանր մի քիչ մեծ սխալներ գործում ենք, հնարավոր ավելի մեծ։ Ես ձեզ մի բան եմ առաջարկում, անկախ նրանից, թե մենք ինչ սխալ կգործենք, առաջիկա մեկ տարվա ընթացքում ամուր կանգնեք մեր կողքին
Մինչև մենք բոլոր միրոպե, մինչև մենք բոլոր կոռուպցիոներների հարցերը կլուծենք, հետո դուք ոնց ուզում եք մեր հարցերը կլուծեք։ Գնի պայմանավորվենք դա։ Որովհետև նրանք ինչ են ուզում, նրանք ուզում են, որ դուք ասեք, արա այս ինչ վատ, արա այս կոռուպցիան լավը չէր, ես կոռուպցիայի ցավը տանեմ այ ախպեր, լավն էր կոռուպցիան։ Ու իրանք է գան, կանգնեն, ասեն, հա, ժողովուրդ, եկեք բրինձ տանք, եկեք լավաշ տանք, եկեք բամբա ներկա տանք, եկեք 5000 դրամ տանք և ապրեք երջանիկ։ Այո, դուք պետք է տակ, ոչ թե, բայց ոչ թե այդպես բեմերի վրա կանգնած, այլ մեղադրյալի աթոռին նստած, և ոչ թե 5000, դուք 5 միլիարդից խոսեք, 5 միլիարդից! Բայց էլի եմ ասում, չնայած սենց լարված մթնոլորտին, մենք այս լարվածությունների մեջով շատ անցել ենք, բայց չենք մոռացել ամենակարևորը, որ մեր հեղափոխությունը բաց ձեռքերի հեղափոխությունը, մեր հեղափոխությունը սիրո և համերաշխության հեղափոխությունը, ժողովրդավարության և օրինականության հեղափոխությունը, և եթե վաղը հանկարծ Երևանի փողոցներում օրինակ պատահաբար հանդիպեք ձեզ հայտնի կոռուպցիոներներից որևէ մեկին, խնդրում եմ, ուղղակի ժպտացեք և անցեք, ժպտացեք, որովհետև նրանց նկարահանում է ազգային համտանգության ծառայության տեսախցիկը, թաքնված տեսախցիկը։ Եվ ուրեմն, կեցի ազատությունը, կեցի Հայաստանի Հանրապետությունը, կեցենք մենք և մեր երեխաները, որ ապրում ենք և ապրելու ենք ազատ և երջանիկ Հայաստանում, սիրում եմ բոլորին, հապրում եմ բոլորին, խոնարհվում եմ բոլորին առաջ, Հայաստան, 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 Thank you.
Machine gun, Dukho!